29-ամյա երևանցի Էդգարը Նուբարաշենի աղբակույտի տակ է մնացել։ Աղբավայրում հավաքված տղամարդիկ ողբաձայն Էդգար են կանչում։ Դժբախտ պատահարը այսօր երեկոյան ժամը 5-ին մոտ է եղել։ Ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը հայտնում է, որ տրակտորով աղբը առաջ տալու պահին է աղբը լցվել երիտասարդի վրա։ Ահռելի աղբակույտի տակ ընկած երիտասարդին փրկարարները դուրս են բերել աղբավայրում հավաքված մարդկանց հետ։ Նրան մոտեցրել են շտապ օգնության մեքենային։ Էդգարը մահացել է հիվանդանոցի ճանապարհին։ Երևանի քաղաքապետարանից Հայլուրին հայտնել են, որ դժբախտ պատահարի զոհը աղբավայրի աշխատակից չէ։ Քրեական վարույթ է նախաձեռնվել մարդու մահ առաջացրած աշխատանքային կանոնների խախտման հոդվածով։ Լանա Համբարձումյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։